a se tipa tutto il mese per questo in modo che è questo signor Gianluso in una campazza lei, il tasto qua sta che sta in lei, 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 sta in Ամենից դիազորմանում եք այս կտանությանը։ Իսկ բարնքոս վարճապետ նախին ընտրությունները ռեքրի, որը Կարինե Հարությունյան էր ընտրվել և որը չեղարկվել էր, սակայն հենց այդ փաստաթուղթը տիկին Ժաննա Անդրեսյանը ստորագրել և հաստատել էր։ Ինչու չի չեղարկվել դատարանի վճռով, բայց կատարվել է ռեքրի նոր ընտրությունը։ Չի չեղարկվել։ Ես իրավասուտ չեմ դիտաբանել այն փաստաթուղթերը, որոնց ես չեմ ես կարող ասել, որ թե պարոն ինտեգրացիոն ընկերացում հատ խորհրդանիստը, թե այսինքն մրցունախ մրցույթի հայտարարումը պարոն ինժեներ կողմից մասնակցությունը, ընտրությունը և այսօր 60-տարի ակոփումը կարծել է Հայաստանի Հանրապետության որոշումը։ Այսինքն անօրինական չեմ համարում, որ որոշումը չի չեղարկվել Կարինե Հարությունյանի ընտրության, բայց նոր ընտրությունները։ Ես որպես օրենքների տիրապետական հարցում եմ, որպես օրենքի նախագահ, իհարկե կողմի նիստերը հրավիրության առաջ կարծիքը ներկայացնել, որը պետք է ասել, Հայաստանի Հանրապետության ընտրության համաշխարհային դասի։